Ընդդիմությանը վարկաբեկելու փորձ է համարում դաշնակցությունը ՀՅԴ-ն, նախկին պատգամավոր Սուրեն Մանուկյանի ձերբակալումը, նա ու ևս մեկ քաղաքացի մեղադրվում է նախկին պատգամավոր Խաչատուր Քոքոբելյանի հորը Գրիշա Քոքոբելյանին առևանգելու համար։ Ըստ Քննչական կոմիտեի Տավուշի Աչաջուր գյուղի 83-ամյա բնակչին դիմակավորված անձինք առևանգել են հուլիսի 27-ին, օգոստոսի 2-ին ազատ արձակել։ Դաշնակցությունը դատապարտում է անձի առևանգման ենթադրյալ հանցագործությունը, միաժամանակ մերժելի համարում անձի անմեղության կանխավարկածի ոտնահարումը և նշում, որ ձերբակալված ՀՅԴ-ն նախկին պատգամավոր Սուրեն Մանուկյանի նկատմամբ քաղաքական հետապնդումները, ֆիզիկական խոշտանգումները, առանց հիմքի բնակարանի խուզարկումը, վարկաբեկման փորձերը սկսվել են ամիսներ առաջ։